Արեմեդյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Շուշի փախստականներու խնդրանքը հաշվի առնваծ է Մարդու իրավունքներու Եվրոպական դատարանի կողմէ։ Այս բ դիվը պաշտպաներու բայքար է։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Ափրահամյան։ Մեր ծորի ճանապարհի փագումը փածասափար գանտրատարնա երեխաներուն վրա։ Յունիսեֆ Ֆրանսայի դիվանագիտություներով առաջնորդները երգրին նախակահին թիմած են Արցախի եւ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը երաշխավորելու գոչով։ Ջանջնակ Արևմտյան Հայաստանը, Սղերտ։ Երկարը спасված լուրը Փարիզից։ Ֆրանսայի ճոգորդը կպահանջի ռազմական օկնություն ցուցաբերել Հայաստանի Հանրապետության եւ Արցախին։ Արևմտյան Հայաստանի Յոզղաթի շրջանին մեջ հայտնաբերվաձ է քետական ժամանակաշրջանի դիսագան շինություն։ Հայկական նվագարաններ՝ Բարգաբզուկ 2022 թվականի Թեգդեմպերին մարտու իրավունքներու ევրոպական դադարանը հաստատեց Արցախահայության իրավունքները պաշտպանելու համար դադարան ուղարգված 3 թիմումները։ Երկու 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից անձազերծված 44-օրյա բادرազմի հետևանքով Շուշի քաղաքի դեղահանված ընտանիքները դիմեցին Արևմտյան Հայաստանի Կառավարության Մարդու իրավունքներով Եվրոպական դատարանին՝ մեջ իրենց իրավունքները ապաշտպանելու խնդրանքով, լիազորելով Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանին այդ կորձը վարելու համար։ Արևմտյան Հայաստանը գոչկ ուղի բոլոր համախոհներուն, մեր երկրի անվտանգությամբ եւ աբակայով շահակերգիր քաղաքացիներուն միանալ Արևմտյան Հայաստանի mass կազմող Արցախի ժողովրդի իրավունքները պաշտպանելու բայคารին։ UNICEF-ը հանձնեց յեգաձե հայդարարությամբ, որ նշված է։ Արցախի փերծորի ջանաբարով մուտքի փաստացի փագումը փածասափար գանտրատարնայ երեխաներուն վրա։ Որքան երկար տևե այս իրավիճակը, այդքան ավելի շատ պիտի դույժեն երեխաները սննդամեջքի եւ դարրական ծարայություներու բագասեն, որոնք անհրաժեշտ են իրենց ողյադեվման, առողջ աճին եւ բարեկեցության համար։ Մինչտեր շատ երեխաներ զրկված են նաեւ ծնողական խնամքի, քանի որ բաժնված են իրենց ծնողներեն կամ օրինական խնամակալներեն։ Յունիսեֆը վերահաստատել նախորդ պայմանավորվածություններուն համապատասխան Բերցորի ջանաբարով դեղաշարժի ազատությունն ու անվտանգությունը ապահովելու Միացյալ ազկերու գազագերբության քաղավոր քարդուղարին գոչը։ Այս ճափազանց կարևոր է ապահովել, որբեսի Արցախի մեջ երեխաները ապաշտպանված լինան, իսկ մարդասիրական գազագերբությունները կարողանան ապահովել եւ արակ հասնել գարիքի մեջ գտնվողներուն։ Юนิսեֆը շարունակել երկխոսության եւ երբ խոսության եզրեր բնդնել եւ համագործակցil փոլոր թերակադարներուն հետ, որպէսի հնարավորութիւնը ստանամ մուտք գործել աճակցելու այդ տարածքին մեջ փնագող երեխաներուն։ Արեմտյան Հայաստանը թրական կգնահատեւի Юนิսեֆի չանքերը արցախահայցյան աճակցելու հարցին մեջ, միեւ նույն ժամանակ հիշեցնելով, որ բռնազավթված Արեմտյան Հայաստան աբրող երեխաներու խնդիրները նույնպես պետք է ուշադրության գետրոնը բահել։ Ֆրանսայի դարբեր արանցքային գուսացություներ ու քաղաքական առաջնորդներ հագարակ քաղաքական դարբերող հայացքներուն համաձեգ փաստնամակ հրապարակած են Ֆրանսայի մեջ ամենամեծ լսարանն ունեցող Մոնտ օրաթերտին մեջ հայցելով Ֆրանսայի նախագահի միջամդեցույնը Արցախի եւ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը յերաշխավորելու համար դեղեկացուցած է Ֆրանսայի մեջ Հայաստանի դեսպանությունը Արեմտյան Հայաստանը գողchun է այս նախաձեռնությունը եւ իր համերաշխությունը կհայտնե գուսակցություններուն որոնք միացած են այս կարևոր հայդարարության։ Այս եւս մեծ անգամ արցանացրեց այն փաստը, որ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի ներդրած չանքերը ֆրանսայի սենատին եւ խորհրդարանին մեջ իրենց դրական արդյունքը դված են։ Նամակի փոխանցությունն ամբողջությամբ արգայը մերգայքին։ Արեմտյան Հայաստանի սղերտ քաղաքը այլ անվանումներ չունի։ Սագանգի Շադագվին նույն անվան շարքը մարբերակներ՝ Սղերտ, Սիրտ եւ Այլը։ Սովորաբար միշտ համարված է խաղակ թեպետ այն սոս քյուղակաղակ է։ Գտնվի Արևելյան Դիքրիսի Աճագումյան վտակ Բիտլիս քեդի իստորին հոսանքի շրջանին մեջ։ Բարձրությունը Զովի Մագարտագեն 1100 մետր է։ Գլիման Դաքե եւ Ծամակային։ Հայտնի է իր մրգաշտաններով հատկապես խաղողով 16-ն 18-րդ դարերուն գմտներ դիկրանագերտ նահանգին, իսկ Անգեի եդկ բիթլիս նահանգի մեջ։ Սղերտը քույտյուն ունի շատ հին ժամանակներէ։ Անոր հիմնադրումը ոմանք կը գաբեն դիկրան մեծի անվան հետ։ Աղբյուրներու համադակցութներեն գերեւի, որ բավական փարքավաճ քաղաք եղած է նայ եւ միջին դարերուն։ Սղերտը 1800-ը 1830 թվականներուն ուներ մոտ 17000 բնագիջ, որոնցմէ 10000-ը հայեր էին։ Արաջին համաշխարային բادرազմի նախորիագին այստեղ ղարդացնի 3000 բնագիջ, որոնց մեծ հայերը 6000-եին։ 1895 թվականի գոդորադի ժամանակ турքերը գողոբդած են այստեղի եգերեցին, արաջնորտարանը եւ Թբրոցը հայ բնակչության մեծ մասը բռնությամբ իսլամացված, հոգեորականները գոդորված, գիները անարքված են։ Իսկ 1915 թվականի ցեղասպանության ժամանակ երիտ Թուրքերը փնաճնջեցին այստեղի հայությունը, խնայելով միայն 100 արհեստավորներ, որբեսի անոնք աշխատին թուրքերու համար։ Արեմտյան Հայաստանը միջազգային հանրության մշտաբես կներգայացնի այն իրողությունները, որոնք տեղի ունեցած են ցեղասպանության դարիներուն եւ անգե առաջ։ Ասով գարեւորելով այն հանգամանքը, որ ոչ միայն կարևոր է ցեղասպանության ջանաչումն ու դադարդումը, այլև բանչադիրությունն ու հաճուցումը։ Ֆրանսիայի արանսկային դուսացություններով քաղաքական առաջնորդները համաձայնագիր հրաբարագաձեն Մոնտօրաթերտին մեջ երկրի նախակահանին գոչ ուղղելով միջամդել Արցախի եւ Հայաստանի հանրապետության անվտանգությունն ապահովելու համար Ֆրանսիայի եւ Հայաստանի հարաբերությունները բազմությունը Ֆրանսան եւ Ասիան ու Միջին Արևելքի գաբող ժանաբարներն են մեր ģերբասեղենի արթյունաբերության զարգացումն է առաջին սրճարանը Փարիզի մեջ Սուեզի չրանսկա, որուն նախաձեռնողն ու իրականացնողներ Եգիպտոսի վարչապետ Նուբար Փաշա, Նուբար Նուբարյան, Ֆրանսիայի մեջ 4-րդ ղարմիրի եւ Ձիրանի հայտնվելը։ Ֆրանսան եւ հայերը մերทรոշինդակ մեծ բادرազմին գրվող հայ λεգիոնն է։ Դիմադրության շարժման ընթեմ პარպարոսուտյանը ըմփոստացած Հերոս Միսակ Մանուշյանի ինքնազոհաբերումը նշված է հայդարարության մեջ։ Կարակագան քորձիչները գիհիացեն, որ Ֆրանսայի Սենատը բացարությամբ 1 ցայնի եւ ազգային ժողովն այս տարվան նոեմբերին միացայն ընդունած են Հայաստանի սադարող փանացևերը, հոգուտ Արցախի հանրապետության ճանաչման եւ ի պաշտպանություն Արցախահայության ինկնորոշման իրավունքին այն հողին վրա, որ անաբրաձե հնակույն ժամանակներեն։ Արեմտյան Հայաստանը բարձր կգնահատի բարեգամական ֆրանսայի այս հայտարարությունները, քանի որ անոնք որոշչապով դրական դաստեն Ներգա իրավիճակին վրա։ Յոզղատի ուշակլի պլուրին մեջ հայտնաբերված է խորհրդավոր շրջանացեվ գարույց, որ գրնա աբացույց հանդիսանալով այն եղած է քետերու Սուրբ քաղաքը։ Իդալական Պիզա քաղաքի համալսարանի պրոֆեսոր Անակլետո Դագոստինո Որ ռեգավարաձ է բեղումներով աշխատանքը նշաձé, որ ներկայիս շատ դժվար է մեկնաբանել այս կառույցին thern ու նշանակությունը, եւ պետք է ընթլայնված աշխատանք, որբեսի պատկերացում գազմվի անոր վերապերյալ։ Անոր խոսքով, քդաձոները գվգայեն, որ այս կառույցն ունեցած է զիսական ճշտամունքային նշանակություն։ Կառույցի կարևորությունն այն է, որ այլ փնակավայրերում մեջ նմանադիպ ուրիշ կառույց չի հայտնաբերված։ Եթե իսկապես ապացուցվի, որ իր դեսագին մեջ միակ կարույցն է, ուրեմն դարիներու ընթացքին հայտնաբերված այլ կդաձոներուն հետ միասին, մենք պիտի ամրապնթենք այն դարձիկը, որ աշակլը փլուրը խետերու կարևորակույն զիփալանդա քաղաքը եղած է։ Նշadze Հնեապանը։ Զիփալանդա եւ թակavoranis քաղաք էր եւ սրփավայր։ Առաջին անգամ Բարգաբզուկի պատկեր գտնված է Արևմտյան Հայաստանի Այնթաբ քաղաքի մոտ գտնվող Բալադի Բադի քանթագին մեջ նախքան Քրիստոս 1300 տարի առաջ։ Նվագարանի ձակման, բադրաստող վարպետներուն եւ նվագողներուն մասին մեզի հասած դեղեկությունները շատ կծկդուր են։ Հայերենի մեջ այս նվագարան ունի քանիմա անվանում՝ Բարգաբզուկ, Բգու, Դիկ, Դկ Ջորժ։ Դասնյոյ Տերոր տարու ծերակիրիմի մեջ բահբանված է Բարգաբզուկ նվագող գնոջ պատկեր։ Այդ նկարը կհաստատե, որ միջնադարուն եղած են նաև գին նվագածուներ։ Բարգաբզուկը հնագույն ժամանակներեն հայոց կենցաղի անբաժանելի մասը եղած է։ Այդ մեգուն մասին վկայություններ կան Ակատանկեգոսի, Հավստոս Փիզանդի, Մովսես Խորենացի, Եղիշեի Սեփեյոսի, Կրիկոր Նարեգացի եւ Երաշիշտ Փանաստեզներու ցերակիրներուն մեջ։ Բարգաբզուկը դակավին վաղ ավադադիրական ժամանակներեն եղած է շրջիկ երաշիշտերու մենաշնորհ։ Բարգապզուկ նվա կողները դիսիական առարողություններով, հարսանիցներով եւ ժողովրդական դարբեր դոնախմբություններով սպասված եւ ցանցալի մասնագիտ씨 եղած են։ Ցեղասպանութենեն եւ քաղքեն յետք որ փայերը դարակրվեցան այլ երգիրներ, իրենց մշակույթը տարածելով հայկական դարակիր համայնքներու մեջ եւ մեծամասն բահբանեցին ազգային ու դիսիական կարեւոր սովորույթները, որոնք ոչ միայն օրսալ աշխարի դարբեր անգյուններու մեջ կփոխանցվին սերունդից սերունդ այժմ միասին ունկնդրենք շարկմա հայ ժողովրդական երկերու մեղեթիներ Ասկաներ մեր այսօրվան լրահոսը։ Ինչն նոր հանդիպում, մնացեք բարի։